2021 թվականի պետական բյուջեի կատարողականի այն հատվածը, որը վերաբերվում է առողջապահության եկամուտներին և ծախսերին։ Եվ ընդհանուր գծերով առողջապահության համակարգում մեր կողմից կատարված եկամուտների և ծախսերի, առհասարակ ծախսային հատվածների վերաբերյալ ցուցանիշները պլանավորած, փաստացի իրականացրած ներկայացնելու համար ես հրավիրում եմ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար պարոն Տիգրան Խաչատրյանին։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Հարգարժան նախագահողներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի պատգամավորներ, ներկաներ, այսօր մենք ներկայացնում ենք 2021 թվականի ընթացքում առողջապահության բնագավառում կառավարության կողմից իրականացված և 2021 թվականի պետական բյուջեով ֆինանսավորված ծրագրերի վերաբերյալ կատարողական հաշվետվությունը, ինչպես նախորդ դեպքերում մի քանի հիմնական թվեր կներկայացնեմ, որոնք ամփոփ պատկերացում կտան կատարվածի վերաբերյալ, այնուհետև իմ գործընկերը Տիկին Ավանեսյանը ծրագրային բովանդակության մասին ավելի մանրամասն պարզաբանումներ կներկայացնի։ Նախարարության կողմից 2021 թվականին իրականացված են եղել 12 ծրագրեր, սկզբնապես բյուջեով նախատեսված էր, որ միջոցառումների քանակը պետք է կազմեն 56, փաստացի իրականացվել են 53 միջոցառումներ։ Տարեկան պլանը 2021 թվականի պետական բյուջեով հաստատված 114 միլիարդ 496 միլիոն դրամ էր մոտավորապես, այնուհետև ճշտվել է այդ պլանը և ավելացվել դեպի 159 միլիարդ 191 միլիոն դրամ։ Ուզում եմ հիշեցնել, որ սա պայմանավորված է հիմնականում այն հանգամանքով, որ մենք 2021 թվականին և նաև 2022 թվականին ու 2020 թվականին էլ է եղել այդպես, հատկապես կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարի միջոցառումների ֆինանսավորման գումարները նախապես ծրագրավորած չենք եղել, քանի որ դրանք հնարավոր չէր տարեսկզբին ճշգրիտ եղանակով կանխատեսել, բայց ունեցել ենք նաև ըստ էության աշխատանքի կարգ, որ այդ միջոցառումների դիմացի հայտ եկած ֆինանսավորման պահանջները ֆինանսավորվել են տարվա ընթացքում համապատասխանաբար ծախսերի պլանը ճշգրտելով։ Արդյունքում 2021 թվականի այս բնագավառում ծախսել ենք 157 միլիարդ 909 միլիոն դրամ, որը 2020 թվականի փաստացի 141 միլիարդ 779 միլիոն դրամի նկատմամբ ավել է եղել 16 միլիարդ 131 միլիոն դրամով մոտավորապես, կամ 11.4%-ով։ Հիմնական թվերը սրանք են, եթե այս մասով հարցեր կան, խնդրեմ ուրախ կլինեմ պարզաբանել, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, այս հատվածով հարցեր, ներկայացման հետ կապված հարցեր ունենք։ Չկան հարցեր, շնորհակալություն, պարոն Խաչատրյան, արդեն ավելի մանրամասն Տիկին Ավանեսյանը կներկայացնի։ Համեցեք, պարոն Զենին։ Շնորհակալություն, հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, թույլ տվեք ձեզ ներկայացնել 2021 թվականի ընթացքում առողջապահության նախարարության կողմից իրականացված ծրագրերը և դրանց կատարողականը։ Ինչպես արդեն իմ գործընկեր պարոն Խաչատրյանը նշեց, առողջապահության նախարարության 2021 թվականի ճշգրտված բյուջեն կազմել է 159 միլիարդ դրամ, ինչը պայմանավորված է եղել
2021 թվականի ընթացքում մեր իրականացված ծրագրերի ընթացիկ ֆինանսավորմամբ եւ նաեւ հավելյալ, ինչպես բոլորս գիտենք, 21 թվականին մեր կողմից իրականացվել են նաեւ կորոնավիրուսային վարակով պայմանավորված կանխարգելիչ բուժական աշխատանքներ։ Ուրեմն ընդհանուր առմամբ մեր բյուջեի COVID-ի վրա ծախսված գումարների տեսակարար կշիռը կազմում է 35 միլիարդ 251 միլիոն դրամ, դրանք ծախսվել են ինչպես պատվաստանյութերի ձեռքբերման, կանխարգելիչ միջոցառումների իրականացման, նաև մեր պացիենտների բժշկական օգնությունը կազմակերպելու վրա։ Ուրեմն ընդհանուր առմամբ իհարկե բնակչության առողջության պահպանման եւ բարելավման հիմնախնդիրները մշտապես կառավարության առաջնահերթ ուղղություններից են համարվում եւ դրանք առավել եւս ընդգծվել են COVID-ով պայմանավորված եւ կառավարությունը իր ջանքերի շրջանակներում արել է հնարավորինս ապահովելու մեր քաղաքացիների հասանելիությունը որակյալ բժշկական օգնությանը։ 2021 թվականի առողջապահական ոլորտի գործնական բարելավման եւ զարգացման քաղաքականության հիմքում որդեգրվել է ապահովել մեր շահառուների, քաղաքացիների առողջության պահպանման սահմանադրական իրավունքը, բուժօգնության տրամադրման հավասարության, արդարության, մաչելության եւ բժշկական օգնության որակի անընդհատ բարելավման սկզբունքները։ Ոլորտում իրականացվող քաղաքականությունն ուղղված է եղել ինչպես հանրային առողջապահական ծառայությունների հզորացմանը, հիվանդությունների կանխարգելմանը, առողջ ապրելակերպի պայմանների բարելավմանը, այնպես էլ հիվանդությունների բուժմանը եւ վերականգնողական բժշկական օգնության տրամադրմանը։ Այսպիսով 21 թվականի ընթացքում մենք իրականացրել ենք 12 ծրագիր, որոնց տրամադրվել է ընդհանուր առմամբ, ինչպես նշվեց, 157 միլիարդ դրամ, ապահովելով ծրագրված ցուցանիշի 99.2%-ը։ 20 թվականի համեմատ ՀՀԱՆ-ը ծախսերն աճել են 11.4%-ով կամ 16.1 միլիարդ դրամով, հիմնականում պայմանավորված սոցիալապես անապահով եւ առանձին խմբերի անձանց բժշկական օգնության եւ հանրային առողջության պահպանման ծրագրերի շրջանակներում կատարված ծախսերի աճով։ Հաշվետու տարում շուրջ 41 միլիարդ դրամ տրամադրվել է հանրային առողջության պահպանման ծրագրին, կազմելով ծրագրային կատարողականը կազմել է ծրագրային ցուցանիշի 99.7%-ը։ Պետք է ասեմ, որ 21 թվականի ընթացքում մենք իրականացրել ենք ակտիվ պատվաստումային գործընթաց, ձեռք ենք բերել, ինչպես նշեցի, պատվաստանյութեր, բացի դրանից նաև հզորացրել ենք պատվաստանյութերի համակարգման, պահպանման ամբողջ ենթակառուցվածքները եւ իհարկե շարժական թիմերի, լրացուցիչ աշխատանքային խմբեր ներգրավելու, ուրեմն կրթական ծրագրեր իրականացնելու միջոցով ապահովել ենք օրական ցուցանիշներ, պատվաստումների ցուցանիշները մենք ունեցել ենք պիկերի ժամանակ մինչև 20,000 օրական պատվաստումային ցուցանիշ։ Ուրեմն առողջության առաջնային պահպանման ծրագրի շրջանակներում պետական բյուջեից օգտագործվել է ավելի քան 28.4 միլիարդ դրամ, կազմելով ծրագրված ցուցանիշի 99.5%-ը։ Նախորդ տարվա համեմատ ծրագրի ծախսերն աճել են 5.2%-ով կամ 1.4 միլիարդ դրամով, որը հիմնականում պայմանավորված է ամբուլատոր պոլիկլինիկական բժշկական օգնության ծառայությունների գծով ծախսերի աճով։ Մի կողմից մենք ունեցել ենք բոնուսային համակարգի մի հատվածի փոխանցումը պետական ծախսերի շրջանակներ, բացի դրանից, ինչպես նշեցի, COVID-ով պայմանավորված ունեցել ենք ուրեմն որոշակի բոնուսային համակարգեր մեր առաջնային օղակի բժիշկների եւ ընդհանուր առմամբ բուժաշխատողների համար, եւ ամբողջությամբ ծրագիրը իրագործվել է։ Ուրեմն ասեմ, որ միջոցառման շրջանակներում բնակչության առողջության առաջնային պահպանման գծով կազմակերպությունում ուրեմն օգնություն եւ շահառուների թիվը, ինչպես գիտեք, մեր ամբողջ բնակչությունն է եւ ուրեմն մեր նաև այցերի թվով, եթե համեմատական անցկացնենք, կարող ենք տեսնել, որ
անվճար եւ արտոնյալ պայմաններով օրինակ դեղեր ստանալու իրավունք ունեցող անձանց փաստացի տիպը համապատասխանել է նախատասվածին, կազմել է 1,036,871 հոգի եւ ուրեմն հղիների եւ մնացած բոլոր ծրագրերի շրջանակներում մեր փաստացի դիմաց անձանց փաստացի արդյունքային ցուցանիշների որոշակի աճ ունենք տոկոսային առումով, մոտ 4.7% դիմելության աճ ունենք։ Մոր եւ մանկան առողջության պահպանման ծրագրի շրջանակներում օգտագործվել է ավելի քան 19.2 միլիարդ դրամ, ապահովելով 99.9% կատարողական։ Նախորդ տարվա համեմատ մոր եւ մանկան առողջության պահպանման ծրագրի ծախսերն աճել են 13.4%-ով կամ 2.3 միլիարդ դրամով։ Մենք պետք է ուրեմն պետք է անպայման նշեմ, որ այս ծրագրի շրջանակներում 2021 թվականի ընթացքում մենք ունեցել ենք նաեւ COVID-ով պայմանավորված մանկական բժշկական օգնության ծավալների աճ, դիմելիության աճ եւ տարվա ընթացքում նաեւ որոշակի ուրեմն նախատեսված բյուջեից հավելյալ միջոցներ ենք տրամադրել եւ մի կողմից նորից եմ կրկնում, դա պայմանավորված է եղել COVID-ով, բայց մյուս կողմից էլ 2020 թվականից հետո, երբ որ 20 թվականին մենք ունեինք այլ ինֆեկցիոն հիվանդությունների բավական ճնշված վիճակ, 2021 թվականին այլ ինֆեկցիոն հիվանդությունների միջին ցուցանիշը վերականգնվել է եւ եկել է 2019 թվականի ցուցանիշին։ Մենք ունեցանք 21 թվականի ամռանը գրիպով պայմանավորված բավական աճ, ինչը կարող եմ ասել, որ ընդհանուր առմամբ ավելի վաղ էր, սովորաբար մեր մոտ գրիպով դիմելույթը սեպտեմբեր ամսից է սկսվում, բայց 2021 թվականին այդ աճը գրանցվել է սկսած օգոստոս ամսից։ Մինչև տարվա վերջ մենք ունեինք բավական, այսպես նաև լարված իրավիճակ, ոչ միայն COVID-ով, այլ նաև գրիպով պայմանավորված։ 21 թվականին ընդհանուր առմամբ բուժօգնություն է ստացել, ներկայացնեմ 89,889 հիվանդ, կանխատեսված 84,313-ից եւ համեմատություն 2020 թվականի 75,329 հիվանդ է եղել այդ տարում։ Ընդհանուր առմամբ ոչ վարակիչ հիվանդությունների բժշկական օգնության ապահովման ծրագրի շրջանակներում օգտագործվել է 17.3 միլիարդ դրամ, կազմելով նախատեսվածի 99.7%-ը։ Ծրագրում ընդգրկված են 5 միջոցառումներ, ծրագրի շրջանակում իրականացվել է սրտանոթային եւ նյարդային համակարգի, աչքի հիվանդությունների, նյարդային խանգարումների, չարորակ նորագույացությունների, թունավորումների, վնասվածքների, բարբերական հիվանդությունների վաղ կանխարգելման եւ արդյունավետ բուժման ամբողջ համալիր ուրեմն միջոցառումներ։ Նախորդ տարվա համեմատ ոչ վարակիչ հիվանդությունների բժշկական օգնության ապահովման ծրագրի ծախսերն աճել են 14.8%-ով կամ 2.2 միլիարդ դրամ։ Հիմնականում պայմանավորված ուռուցքաբանական եւ արյունաբանական հիվանդությունների բժշկական օգնության ծառայությունների ծախսերի աճով։ Պետք է հիշեցնեմ, որ մենք 2019 թվականից ուրեմն ներառել ենք պետական պատվերի շրջանակներում ուռուցքաբանական հիվանդություններով պայմանավորված վիրաբուժական միջամտությունները, եւ երբ որ ծրագիրը նոր է մեկնարկում, դժվար է հենվելով նախորդ տարիների ուրեմն ստատիստիկ տվյալների ի վիճակագրական տվյալների վրա հստակ կանխատեսումներ անել, եւ իհարկե ծրագիրը մեկնարկելուց հետո 3 տարիների ընթացքում մենք ունենում ենք նոր իրական պատկերը, թե ինչպիսին է լինելու դիմելույթը։ Բացի դրանից պետք է նշեմ, որ 2020 թվականին որոշակի բժշկական միջամտությունների համար մենք ունեցել ենք սահմանափակումներ դիմելու առումով, եթե կհիշեք, որոշ ընթացքներում մենք այսպես լոկդաուններ ենք ունեցել, իհարկե շատ կարճատև, բայց միևնույնն է, դա որոշակի բժշկական օգնության ստացման հապաղման հանգեցրել է, եւ 2021 թվականին մենք դրա ականատեսը եղանք, որ մենք ունեինք հավելյալ այսպես չստացած ծառայությունների համար դիմելիություն։
Մեր հաջորդ ամենամեծ ծրագիրը, որ ներառում է սոցիալապես անապահով եւ առանձին խմբերում անձանց բժշկական օգնությունը, գումարը կազմել է հատկացված 34.1 միլիարդ դրամ։ Այս ծրագրի կատարողականը կազմել է 99%։ Ծրագրում ընդգրկված են 5 միջոցառումներ, եւ ծրագրի ծախսերն աճել են 31.1%-ով կամ 8.1 միլիարդ դրամով, հիմնականում պայմանավորված այս ծրագրի շրջանակներով, նաև Արցախի բնակչության համար ուրեմն բացված հնարավորություններով զինծառայողների, ինչպես նաև փրկարար ծառայողների եւ նրանց ընտանիքների անդամներին տրամադրվող բժշկական ծառայությունների ծավալի բավական աճով։ Զինծառայողների, ինչպես նաև փրկարար ծառայողների եւ նրանց ընտանիքների անդամների համար բժշկական օգնության ծառայությունների գծով պետության կողմից երաշխավորված անվճար հիվանդանոցային բժշկական օգնության եւ սպասարկման շրջանակներում բուժօգնություն է մատուցվել 57361 հիվանդի, կանխատեսված 46738-ի։ Նշեմ, որ 2021 թվականին այդ թիվը կազմել է 32050։ Շտաբը բժշկական օգնության ծրագրի նպատակն է եղել, սա եւս մեր կարևորագույն ուղղություններից մեկն է, եւ ուրեմն նպատակն է իհարկե շտապ եւ անհետաձգելի բժշկական օգնության եւ սպասարկման կազմակերպումը հիվանդանոցային բժշկական կազմակերպություններում անկախ բոլոր ուրեմն կարգավիճակներից, եւ ծրագրի շրջանակներում հաշվետու տարվա ընթացքում սպասարկվել է 571000 կանչ, նախատեսված 559000-ից, եւ 20 թվականի համեմատ ուրեմն 20 թվականին այն կազմել էր 592000։ Նշեմ, որ COVID ծառայության շրջանակներում իրականացված շտաբ բժշկական օգնության ծառայությունները եւ տրիաժ համակարգը զուգահեռ է գործել, որպեսզի հնարավորինս թեթեվացնի եւ ճիշտ ապահովի պացիենտների բաշխման ամբողջ համակարգը, որպեսզի մենք չունենանք նաեւ այսպես հիվանդությունների համակցում եւ հնարավորինս մեր այլ գանգատներով պացիենտները պաշտպանված լինեին COVID-ից։ Սա ընդհանուր մեր կողմից իրականացված ծրագրային միջոցառումներն են, համնշեմ, որ առողջապահության համակարգի արդիականացման եւ արդյունավետության բարձրացման ծրագրի ծախսերը 21 թվականին կազմել են շուրջ 3.1 միլիարդ դրամ, եւ իրականացվել է ուրեմն 89.5%-ով ծրագիրը։ Մենք այստեղ այս ծրագրի շրջանակներում մի երկու միջոցառում ունենք, որոնք որ պայմանավորված ուրեմն մրցույթների հետաձգման եւ որոշ դեպքերում կրկնակի մրցույթների իրականացման մեկնարկել են 21 թվականին մի փոքր ուշացումով, ինչը նաեւ հանգեցրել է որոշակի այսպես կատարողականի ցածր ցուցանիշի։ Պետք է նշեմ, որ այս ծրագրի շրջանակներում ուրեմն մենք ունենք առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից դրամաշնորային մի ծրագիր, որը որ կազմում էր 94 միլիոն դրամ, սակայն գործառնական շղթան ձգձգվելու պատճառով գումարը չկարողացանք տարվա վերջին եկավ հասավ նստեց եւ չկարողացանք օգտագործվել, բայց համաձայնության ենք եկել ԱՀԿ-ի հետ, որպիսի այս միջոցները արդեն ուղիղ դրամաշնորի միջոցով այս տարի կարողանան այդ ծրագիրը իրականացնեն, որպեսզի նման ձգձգման խնդիր չունենանք։ Բացի դրանից մի փոքր գումար չենք իրականացրել ուրեմն Եվրասիական հիմնադրամի միջոցներից ֆինանսավորվող առողջապահության առաջնային օղակում ոչ վարակիչ հիվանդությունների կանխարգելման եւ վերահսկման կատարելագործում ծրագրի շրջանակներում 5.9 միլիոն դրամի համակարգիչների ձեռքբերման ծրագիրեր, որը եւս մրցույթի ուրեմն իրականացման այսպես ձգձգմամբ լինում է, որ բողոքարկում են, նորից է կայանում մրցույթը, եւ ցավոք սրտի այս տարի ենք իրականացնելու, արդեն գիտեմ, որ պայմանագրերի կնքման գործընթացում ենք գտնվում։ Այսքանը, եթե հարցեր լինեն, ասին պատասխանեմ։ Հարցեր կան, համեցեք պարոն Պոպյան։ Շնորհակալություն Տիկին Աղասյան, ես մի հարց ունեմ, որը մի քիչ ավելի ընդհանուր է եւ ռազմավարական բնույթի է ու կոնկրետ ծրագրերից դուրս։
մենք առողջապահության համար, ընդհանրապես մարդկային կապիտալի զարգացման համար կառավարությունը ըստ էության իր եղած հնարավորությունների շրջանակում կարելի ասել գումար չի խնայում, այսինքն ինչքան հնարավոր է փորձում ենք կրթություն եւ առողջապահություն հատկապես այս ոլորտներում շատ գումար ներդնենք։ Ես ուզում եմ հասկանամ այս փուլում այդ գումարները դրանք այսպես կոչված բավարարում են ընդամենը հրդեհը հանգցնելու, այսինքն առկա խնդիրները լուծելու համար, թե նաև որոշակի զարգացման կոնկրետ նպատակների դեպ բավարարում են։ Սա ինչի համար եմ ասում։ Ես որպեսի նաև մեզ դիտողներն էլ հասկանանք, ենթադրենք, եթե մենք ունենայինք այս գումարի կեսը, օրինակ Հայաստանում կյանքի միջին տևողությունը կլիներ ավելի պակաս, թե համարյա այսքան, եթե ունենայինք այս գումարի երկու անգամ ավելի շատ, ինչքանով օրինակ այդպիսի հաշվարկներ կան, թե չէ, ինչքանով կպակասային օրինակ մանկական մահացությունները, նույն ենթադրենք, կամ կյանքի միջին տևողությունը ինչքան կավելանար, կամ մի շարք հիվանդություններից օրինակ վաղաժամ մահվան դեպքերը, այսինքն մենք ունենք այդպիսի հաշվարկ, վարժություն, այդ աշխատանք կատարած, որ այսպես ասենք մեր երազանքի գումարը սա է առողջապահության դեպքում, եւ որի պարագայում մենք կստանանք այս ցուցանիշները, բայց հիմա ունենք այսքան, դրա համար ապահովում ենք այս ցուցանիշները, թե դեռ չենք հասել այդ այսպես ասած ռազմավարություններին, եւ ընդհանրապես այս գումարը բավարարում է այսպես ասած տարեկան այդ հրդեհները կամ պլան մինիմում է այսպես ասած անելու համար։ Սա պարզապես ցանկացած հարցը տալ, որպեսզի հասկանանք հասարակ հետագա բյուջետային պլանավորումների ժամանակ մենք ինչ ռազմավարություն պետք է որդեգրենք այս գումարը, եւ առհասարակ ուր պետք է հասնենք, որպեսի ունենանք կառավարության կողմից վերջնարդյունքներում համապատասխանեցված այդ ցուցանիշներին ամբողջական հասնենք, այսինքն այն վերջնարդյունքը, որը մենք ունենք, հասնենք այդ ցուցանիշները, եւ դրանից հետո նոր թիրախներ մեր համար դնենք, ասենք հաջորդ հանգամյակի համար։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն պարոն Պապայան հարցի համար, կարծում եմ սա գլխավոր հարցերից մեկն է։ Տեսեք, մենք պետք է իհարկե համեմատենք, թե վերջին տարիների ընթացքում մենք ինչ պատկեր ունենք։ Իհարկե Հայաստանը, համեմատելով թե մեր հարևան երկրների հետ, թե ուրեմն OECD երկրների հետ, առողջապահությանը հատկացված ՀՆԱ-ի տոկոսով գտնվում է շատ ցածր տեղերում։ Մենք հատկացնում ենք 1.5%-ը մեր ՀՆԱ-ի առողջապահական ծախսերը փակել համար։ Բայց ես պետք է նշեմ, որ երբ 2017 թվականին նույն առողջապահությանը հատկացվող գումարները կազմում էին, եթե այսպես հստակ կարող եմ մի փոքր սխալվեմ, բայց 81 միլիարդ դրամի շրջանակներում, մենք տեսնում ենք մի քանի տարում շեշտակի աճ առողջապահական բյուջեի, ինչը կարող եմ ասել անկյունաքարային է եղել, որ այս կրիզիսային տարիների ընթացքում մենք չենք ունեցել մեր ծառայությունների հետ ընթաց, եւ հակառակը մեր քաղաքացիների մոտ ավելի ու ավելի ամրապնդվել է պետական պատվերի շրջանակներում ստացված ծառայությունների նկատմամբ վստահությունը, ինչը նաեւ ցույց է տալիս դիմելության աճը։ Իհարկե պարոն Պապայան, մեր ռազմավարությունն է, եւ դա նշված է կառավարության հնգամյա ծրագրում, անցնել կանխավճարային, ուրեմն առողջապահական բյուջեի, ինչ է դա նշանակում։ Մենք, ինչպես գիտեք, մեր ծրագրում ներառել ենք ապահովագրական համակարգի կոնցեպտի մշակումը, դրա անցկացումը եւ աստիճանական ներդրումը Հայաստանում։ Սա շատ կարեւոր է, ուրեմն, եւ տարիներ ի վեր այս կարևորագույն բարեփոխման վրա աշխատել են, բայց ցավոք սրտի դեռ այն չի ներառվել։ Մենք երկու տարիների ընթացքում այդ ձեր ասված հաշվարկները, թե ինչ բյուջե է մեզ հարկավոր եւ ինչ ֆինանսական կառուցվածքով է անհրաժեշտ ունենալ բավարար ուրեմն առողջապահական ծախսեր եւ հոգալ մեր բնակչության ուրեմն առողջության պահպանման
կանխարգելման եւ բուժման ծախսերը իրականացրել ենք եւ այս ուրեմն հիմա էլ գտնվում են կառավարությունում քննարկման փուլում, այսինքն մեր կոնցեպտը, այսպես ասած, հաշվարկներով ամբողջական պատրաստ է եւ կառավարությունը իր բոլոր ջանքերը ներդնելու է այս բարեփոխումը իրականացնելու համար։ Հիմա վերադառնալով, արդյոք Հայաստանի բյուջեն բավարար է ամբողջովին այսպես գոհ լինելու, որ մենք փակում ենք այդ ծախսերը, իհարկե ոչ։ Մենք ինչպես նշում ենք, իրականացնում ենք, կարելի ասել, հիմնականում այսպես, նո, այո, անալոգյան մոտ է անհրաժեշտ օգնություն տրամադրելուն եւ մեր շեշտադրումը ավելի ծախս իրականացնելու կանխարգելմանը, ճիշտ ժամանակին հայտնաբերմանը, ավելի քիչ ծախսով բժշկական հարցերին լուծում տալուն, իհարկե մեր բյուջեն բավարար չի դրան, բայց մենք նորից եմ կրկնում, գնում ենք աստիճանական ավելացման, բայց աստիճանական ավելացումը մեր կարծիքով լուծումը չէ, մենք պետք է գնանք ընդհանուր բարեփոխման ներդրման, ինչը իրենից ներկայացնում է կանխավճարային, ուրեմն մեկ միասնական ռիսկերը մեկ տեղ հավաքագրող, ուրեմն առողջապահական ծախսերի, եւ սա կլինի, որտեւ այս պարագայում մենք կարողանում ենք նաեւ վերահսկման, որակի նկատմամբ պահանջների անընդհատ բարձրացման մեխանիզմները իսկապես կյանքի կոչել։ Ես կուզեի նաև տարանջատել առողջապահական ընթացիկ ծախսերի եւ կապիտալ ծախսերի հատվածը եւ ընդգծել, որ վերջին տարիներին նաև շատ մեծ ուշադրություն է դարձվում ոչ միայն ընթացիկ ծախսերի ավելացմանը, այլ նաև կապիտալ ներդրումների։ Եվ մենք վերջին տարիներին կարող եմ ասել, որ աննախադեպ շինարարական եւ սարք սարքավորումների հագեցման աշխատանքներ են իրականացրել բժշկական կենտրոններում, ոչ միայն Երևանում, այլ նաեւ մարզային կենտրոններում։ Ակտիվ շինարական աշխատանքներ են գնում, ուրեմն Մարտունու բժշկական կենտրոնում, այս տարի պետք է վերջացնենք, Եղեգնաձորի բժշկական կենտրոնը շինարական փուլի մեջ է գտնվում, Սիսիանի բժշկական կենտրոնը, Թալին, Ծաղկահովի, Չարենցավան, եւ այսպես 12 բժշկական կենտրոններ ակտիվ ուրեմն վերակառուցման փուլում են գտնվում, եւ սա եւս բժշկական օգնության որակի վրա իհարկե ուղիղ ազդեցություն է ունենալու։ Պետք է ներդրում անենք ինչպես ենթակառուցվածքների, սարք սարքավորումների, այնպես էլ ընթացիկ ծախսերը բարձրացնելու միջոցով։ Բացի դրանից, պարոն Պապյան, նշեմ, որ այո, ենթակառուցվածքները շատ կարևոր են, բայց մենք պետք է նաև անդրադառնանք մեր բժշկական անձնակազմի ուրեմն ունակությունների եւ գիտելիքների անընդհատ բարձրացմանը։ Եւ 2023 թվականի հունվարի 1-ը մենք իրականացնելու ենք, եւ դա պետք է ասեմ տարիներով հետաձգված աշխատանք է, իրականացնելու ենք հավաստագրման բժիշկների, բուժաշխատողների հավաստագրման ամբողջական ծրագրի ներդրումը, եւ մինչեւ 23 թվականը մոտ 30,000 բուժաշխատողներ, որոնք գտնվում ակտիվ, այսպես կլինիկական գործնեության մեջ են գտնվում, թարմացնելու են իրենց գիտելիքները, այս վերջին 2-3 տարիների ընթացքում այդ աշխատանքները իրականացվում են եւ ստանալու են հավաստագրեր, որպիսի իրավունք ունենան բժշկական ուրեմն գործնեություն իրականացնել։ Այո, այս բյուջեն եւ մեր ուրեմն այն բոլոր բարեփոխումների արտահայտումը չէ, բայց մենք չենք կարող նաեւ չանդրադառնալ տարեց տարի ավելացվող համամասնությանը։ Տիկինավանեցյան, ճիշտ ասած, ես հիմա ես ինչ կասեմ, մոտ մի 100 քաղաքացիների խնդրանք եմ փոխանցում։ Մենք պետպատվելի շրջանակներում արդեն այդ քվոտաները վերջացել է, էլ տարվա կեսը չկա, ու այս պահին սոցիալապես հանապահով կամ աշխատանքության կարգ ունեցող անձինք, այսինքն իրաց բուժ սպասարկումը դառնալու է վճարովի։ Հիմա ասածս ինչա, մենք ունենք հնարավորություն այդ ավելացնելու կամ այդպեսի ծրագիր ունենք, թե ոչ։ Տեսեք, մենք տարվա առաջին եռամսյակի արդյունքում իրականացնելով հետազոտություն մեր իրականացրած տեմպերի մասով արել ենք կանխատեսում տարվա դիմելության հետ կապված։ Եվ այո, մենք ունենք դիմելության աճ։ Պետք է ասեմ, որ դա պայմանավորված է
COVID-ով, COVID-ի արդյունքում մենք ընդհանուր առմամբ ունենք հիվանդացության աճ, եւ սա համադրելի է ամբողջ աշխարհի հետ, բոլոր երկրներում էլ մենք ակտիվ համագործակցության մեջ ենք, ունենք ուրեմն դիմելության աճ։ Եւ երկրորդը իհարկե պատերազմական եւ հետպատերազմական ընթացքով, որը նաեւ հանգեցնում է լրացուցիչ առողջապահական կարիքների։ Ուրեմն արված կանխատեսման համաձայն մենք դիմել ենք կառավարությանը եւ կառավարությունը արդեն իսկ այս 5-7 օրը կառավարության նիստով կհաստատի հավելյալ 5.2 միլիարդ դրամի հատկացում առողջապահական նախարարությանը, որի արդյունքում մենք բոլոր ծրագրերի այն ծրագրերի մասով, որտեղ ունենք գերակատարումներ, ուրեմն կլրացվի հավելյալ միջոցներով եւ մեր քաղաքացիները կշարունակեն օգտվելով պետական պատվերի շրջանակներում։ Բայց գիտեք, ընդհանուր կոնտեքստում իհարկե պետք է նշեմ, որ ընդհանուր առմամբ հերթագրման համակարգը պետք է պահպանվի եւ դա առողջապահական կայուն համակարգ ունենալու կարևոր բաղադրիչ մասերից է։ Այո, բոլոր երկրներում էլ, որոնք ունեն, չգիտեմ, Շվեյցարիա, Գերմանիա, ԱՄՆ հերթագրման համակարգերը գործում են, եւ քաղաքացին, եթե ունի անհետաձգելի բժշկական օգնության կարիք, այո, պետք է հերթագրվի եւ իր օգնությունը ստանա ըստ այսպես առաջնահերթության կարգով։ Բայց ինչպես նշեցի, մեր կողմից լրացուցիչ ֆինանսական միջոցներ են հատկացվել, որպեսզի այդ հերթագրումները հնարավորինս կարճ ժամկետներ տևեն։ Արձագանք ունեք, համաձայն եք։ Ճիշտ ասած, այդ հաշվարկների մեջ այս տարի մենք գիտենք, որ COVID-ը ավելի նվազ է, ավելի պակաս է, բայց շուտ վերջացավ էլի, հիմա մյուս տարվա համար դուք երևի կնախատեսեք այս իրավիճակը, որպես այս իրավիճակում չհայտնվենք, որովհետև արդեն ապրիլին, եթե չեմ սխալվում, ապրիլիս մենք պետք պատվերի խնդիր ունեինք, ու առաջին երրորդակում մենք տարվա պլանը կատարել էինք, ու հիմա ասացիս իմաստը կանում է նրանում, որ քաղաքացիների թեկուս հերթագրում չի իրականացվում, քանի որ պետ պատվերը վերջացած է։ Իսկ ինչ եք կարծում, այդ 5.2 միլիարդը կբավարարվի մինչև դեկտեմբեր մեր քաղաքացիների բուժսպասարկման համար։ Շնորհակալություն։ Տեսեք, մի փոքր այստեղ բան ունենք ճիշտ ներկայացման առումով։ Նայեք, մենք ունենք համամասնություններ, տարեկան մեր բյուջեի համամասնություններ, եւ բժշկական կենտրոնները գործում են ըստ այդ համամասնությունների շրջանակներում։ 5.2 միլիարդը իհարկե ուրեմն այս շաբաթ մենք արդեն կստանանք եւ կսկսենք բաշխման աշխատանքները, բայց ընդհանուր առմամբ մեր տարեկան հավելյալ միջոցների կարիքը, որ մենք ներկայացրել ենք, 11 միլիարդ դրամի շրջանակներում է։ Դա ցույց է տալիս մեր կանխատեսումները, եւ կառավարությունը բոլոր ջանքերը ներդնելու է ապահովելու կարիք ունեցող քաղաքացիների բժշկական օգնությունը։ Պարտոմասյան, հարց ունեիք։ Համեցեք դիկին մանավեսը։ Դիկին Ավանեսյան, հարցս ծրագրերին, երկու ծրագրերի վերաբերում, ուրեմն 10.03 ծրագրով հանրային առողջության պահպանում ծրագրի շրջանակում 21 թվականին ձեռք բերված պատվաստանյութերի չափաբաժինների քանակը էականորեն աճել է։ 500 պլանավորվածի համեմատությամբ 592-ից 1.845 միլիոն։ Աճել է նաև միջոցառման վրա կատարված ծախսերը 2 միլիարդից 7 միլիարդ։ Ցուցանիշների աճը ներկայացրել եք, որ բանակցությունների արդյունքում գների իջեցմանը պայմանավորված, բայց չեք կարծում, որ թափանցիկության տեսանկյունից ավելի ճիշտ կլիներ դեղաչափերի ներկայացումը դրանց տեսակների, չափաբաժինների, մնացորդների, ինչու՞ չէ նաև ժամկետանց չափաբաժինների քանակը նշվել, որպեսզի ավելի պարզ լիներ, ինչով է պայմանավորված այդ տարբերությունը։ Երկրորդ հարցս վերաբերում է առողջապահության համակարգի արդիականացման արդյունավետության ծրագրին, որ դուք նշեցիք, ունեցել եք տնտեսում, չգիտեմ, համակարգիչների ձեռքբերում, որը այս պահին ընթացքի մեջ է, բայց 21 թվականի տարեկան ճշտված պլանի համեմատությամբ Լոռու, Տավուշի, Սյունիքի մարզերում 50-ից 69 տարեկան կանաչ շրջանում իրականացվել է ավելի քան մոտ 2 անգամ քիչ կրծքագեղձի մամոգրաֆիկ սքրինինգային հետազոտություն։
Մակարդակ 12000 տարեկան ճշտված պլանը եղել է 12000, փաստացին 6408, նշել եք COVID-ով պայմանավորված, բայց գումարային տարբերությունը պլանայինի համեմատ շատ էական չի, ինչով է դա պայմանավորված, հետո կարծիքանք եմ։ Նախ իմունական խարգելման մասով, ես ասեմ, որ մենք նաև ընթացիկ հաշվետվություններ, այսպես հանրությանը ներկայացնում ենք, մեր կողմից ոչ միայն ձեռք բերված, այլ նաև նվիրատվություն ստացած պատվաստանյութերի մասով, տեսեք բանակցությունների արդյունքում, ուրեմն Չինաստանից ներկրվող պատվաստումների մասով, մենք կարողացանք հասնել նրան, որ զեղչ կիրառվեց Հայաստանի համար, և կարծում ենք, իհարկե, դա շատ կարևոր էր և անհրաժեշտ էր, իսկ կիրառված պատվաստանյութերի քանակի այն հատվածի, որոնք, որ ուրեմն խոտանվում են ժամկետանց լինելու մասով, մենք առանձին որոշակի հաշվետվություններ ներկայացնում ենք, ասեմ, որ տեսեք 2020 թվականի ընթացքում մենք շատ ակտիվ աշխատում էինք նվիրատվություններ ապահովելու մասին, մասով, որովհետև այդ ժամանակ այսպես որս էր գնում պատվաստանյութերի, և ում հետ հնարավոր է, աշխատում էինք, բանակցում էինք, պայմանավորվածություններ էինք ձեռք բերում, որովհետև վստահ չէինք, որ եթե 3 հոգու հետ բանակցենք, արդյոք 3-ի հետ էլ հնարավոր կլինի ի վերջո ստանալ այդ պատվաստանյութերը, դրա արդյունքում մենք բանակցում էինք հնարավորինս բոլորի հետ, և ընթացիկ նաև փոփոխվում էր ծրագրերը, ուստի կանխատեսումներ իրականացնել, թե բանակցությունների նվիրատվության պայմանագրերի շրջանակներում ստացված պատվաստանյութերի թիվը ինչքանով մենք կկարողանանք բաշխենք, ինչքանով մենք կկարողանանք օգտագործել, ճիշտ ասած անհնար էր, պայմանավորված ինչպես COVID-ով, մենք չենք կարող այսպես հստակ 21 թվականի սկզբին ունենալ պատկերացում, երբ է ավարտվելու այսպես ակտիվ շրջանը COVID-ի, և ոչ էլ նվիրատվությունների վստահելության մասով, թե որը երբ կկարողանանք ստանալ։ Բացի դրանից մեր պատվաստանյութերի գնման հիմնական այսպես բաղադրիչ մասը եղել է նաև հավելյալ նվիրատվություն ստանալը, այսինքն մենք կարողացել ենք հնարավորինս մինիմալ քանակ ձեռք բերելու պարագայում ստանալ հավելյալ պատվաստանյութեր, սա նշեմ օրինակներից մեկ, օրինակ Pfizer տեսակի պատվաստանյութը գնելու արդյունքում մենք նվիրատվություն ստացանք Եվրոմիության մի շարք երկրներից, ուստի խնայեցինք այդ ողջ քանակները առնելու հատվածը, ապահովեցինք նվիրատվություններով, ես ինչպես ասեցի, մենք կարող ենք մի փոքր ավելի այսպես լայն հաշվետվություն տրամադրել, եթե թույլ տաք 6 ամիսները կաբանանենք, կամփոփենք այս տարվա 6 ամիսը, ամսվա տվյալները եւս կամփոփենք եւ կներկայացնենք ձեզ, թե ինչքան ենք, որ տեսակից ինչքան ենք ստացել եւ ինչքան ենք օգտագործվել եւ որ մասն է պահեստավորված։ Հաջորդը ուրեմն և ընդհանուր պատվաստանյութերին ուղված գումարների աճը հենց դրանով է ուրեմն պայմանավորված եղել, որտեղ հավելյալ նաև COVID-ի պատվաստանյութերն են առել անհրաժեշտ։ Սկրինինգային ծրագրերի հետ կապված ասեմ, որ ուրեմն 2000 մամոգրաֆիկ այդ շարժական կայանի ձերկբերումից հետո 2020 թվականին, ինչպես հիշում եք, լոգիստիկ բոլոր շղթաները այսպես խաթարվել էին, և տվյալ մեքենան Հայաստան հասավ ամիսներ ուշացումով, ձերկբերումից հետո էլ ամիսներ ուշացումով, որովհետև բոլոր ճանապարհները ուրեմն փակվել էին, և դրա համար ծրագրի մեկնարկը մի քանի ամիս ավելի ուշ տրվեց, բայց այս ծրագիրը այս պահին էլ հաջողությամբ շարունակվում է, և մենք Լորի, Սյունիք և Տավուշ մարզերից հետո նաև իրականացնելու ենք այս սկրինինգային ծրագիրը Շիրակի մարզում, և արդեն իսկ մեր հաջորդ տարվա բյուջետավորման շրջանակներում անցումը, աստիճանական անցումը Եվրասիական հիմնադրամի միջոցներից, դրամաշնորային միջոցներից դեպի բյուջեի միջոցներ ամբողջը արդեն պլանավորված է։ Ուշացումը դրանով է պայմանավորված եղել, և դրանով էլ սկրինինգի ուրեմն որոշակի այդ պլանավորված հատվածը պակաս է իրականացել։ Արձագանք ունեք, Տիկին Մանավեզյան։ Ահա,
Տիկին Ավանեսյան, եթե նվիրատվություն է եղել առաջի ծրագրի դեպքում, այդ դեպքում ինչու է 2 միլիարդից 7 միլիարդ գումարի տարբերությունը։ Դուք ասում եք, որ բավականաչափ միջոցներ պատվաստանյութի ստացել ենք նվիրատվություն, հա չափաբաժինը գնել ենք եւ մեծ մասը ստացվել է նվիրատվություն։ Այս այդ մասով եւ երկրորդ, դուք խոսեցիք բուժանձնակազմի պատրաստվածության մասնագիտական գիտելիքների ձեռքբերման պրոֆեսիոնալ լիս, չգիտեմ, մակարդակի մասին, բայց ձեր ուշադրությունն եմ գրավում նաև ոչ միայն մասնագիտական, այլ նաև մարդասիրական վերաբերմունքի հիվանդների իրականում կարիք ունեն նաև այդ սպասարկման բարձր մակարդակի նկատմամբ։ Ուզում եմ նաև ձեր ուշադրությունը գրավեք, դարձնեք այդ ուղղությամ, ոչ միայն բուժանձնակազմը լինի պրոֆեսիոնալ, նաև ունենա ճիշտ վերաբերմունք, մոտեցում հիվանդի նկատմամբ, որտեղ այդ մասով մեզ եկած բողոքներն ու դժգոհություններն ավելին են, քան բուժանձնակազմի պրոֆեսիոնալ մասնագիտական բարձր պատրաստվածությունը։ Շնորհակալ եմ։ Տեսեք, 7 միլիարդ ծախսել ենք, եթե մենք նվիրատվությունները չստանանք, կծախսենք կրկնակի, եթե ոչ երրակի դրան, 7 միլիարդին հավելյալ գումարներ, այսինքն աճը պայմանավորված է եղել COVID-ի պատվաստումների ձեռքբերմամբ հավելյալ եւ մեր ուրեմն բանակցությունների ակտիվ աշխատանքի, նաեւ մեր, կարող եմ ասել, դեսպանատների, դոնոր կազմակերպությունների հետ ակտիվ աշխատանքը բերել է նրան, որ մենք միայն ծախսել ենք 7 միլիարդ դրամ պատվաստանյութերի վրա եւ ստացել ենք դրանից շատ ավելի մեծ գումարների նվիրատվություն։ Ուղղակի չենք կարող էլ ընդհանրապես չծախսել։ Ինչ վերաբերվում է պացիենտների նկատմամբ վերաբերմունքին, իհարկե ընդհանուր արմամ բժշկական օգնության որակը նաեւ գոհունակությամբ է չափվում եւ դա շատ կարեւոր բաղադրիչ մաս է կազմում, եւ մենք 20 թվականի իրականացված փոփոխություններով բժշկական օգնության ու սպասարկման մասին օրենքով ներառեցինք էթիկայի հանձնաժողովի ստեղծման, բժշկական կենտրոններում էթիկայի հանձնաժողովի ստեղծման անհրաժեշտությունը, եւ հիմա դրա ենթաօրենսդրական ակտերն էլ արդեն մշակված են եւ կարծեմ մի մասը անգամ անցել են, եւ մենք պետք է կամաց կամանց ունենանք մեխանիզմներ, որ մեր քաղաքացիները օբյեկտիվ, երբեմն սուբյեկտիվ, որովհետև մենք դայլ ենք հասկանում, գիտեք, երբ որ պացիենտը հիվանդ է, երբ որ նրա բարեկամները ջղագրգիռ են, ցանկացած անգամ այսպես նեյտրալ արտահայտություն կամ վերաբերմունք կարող է շատ սուր ընկալվել։ Դրա համար մենք մի կողմից պետք է իհարկե պաշտպանենք պացիենտներին, բայց նաև բժիշկներին էլ պիտի պաշտպանենք, սա էլ շատ կարևոր հարց է։ Եվ ցավոք սրտի մենք նաև ականատես ենք լինում, որ օրինակ օգնության բժշկին ուրեմն մետաղական ձողով հարվածում են, սա եւս շատ ցավալի, անընդունելի ուրեմն երևույթ է, որի դեմ մենք պետք է պայքարենք։ Այս էթիկայի հանձնաժողները բժշկական կենտրոններում ստեղծված պետք է քննեն նման դեպքերը, բողոքները, հասկանան դրանց օբյեկտիվությունը եւ շտկման աշխատանքներ տանեն։ Այստեղ ոչ թե պատժիչ, ոչ թե այսպես ինչ ասեմ, վարչարարություն, այլ աշխատանք բարելավելու նաև վարքագծի կանոնները, բարևարքության կանոնները։ Սա մշտական աշխատանք է իհարկե։ Համեցեք Տիկին Բադելյան։ Շնորհակալություն զեկույցի եւ հարցերին պատասխանելու համար։ Տիկին Ավանեսյան, ես ուզում եմ պարոն Գրիգորյանի հարցը շարունակել եւ եւս մեկ անգամ ընդգծել, որ մեկ տարվա ընթացքում մենք 2 անգամ ունեցել ենք պետպատվերի խնդիր։ Դուք նշեցիք, որ դա պայմանավորված է դիմելիության աճով, եւ այդ դիմելիության աճը կապեցիք COVID-ի եւ պատերազմի հետ, չնայած որքանով ես եմ տեղյակ, թե COVID-ի թե հետ պատերազմյան խնդիրների համար առանձին բյուջեներ են հատկացվում, բայց ինձ այստեղ ուրիշ հարց է հետաքրքիր։ Արդյոք այս ընթացքում արվել է վերլուծություն եւ ուսումնասիրություններ, թե կոնկրետ որքանով է աճել դիմելիությունը, որ պետպատվերի շրջանակներում չի բավարարում գումարը, եւ կոնկրետ որ հիվանդություններով պայմանավորված հստակ վերլուծություններ արվել են, որպեսզի մենք հետագայում կարողանանք կանխարգելել եւ ճիշտ ռազմավարություն մշակել։ Շնորհակալություն։
Շնորհակալություն հարցի համար, Տիկին Բադալյան։ Իհարկե, եւ իմ նշած այդ 3 ամիսների եւ նախորդ տարվա ուրեմն ծառայությունների ծավալի վերլուծությունը իհարկե դրվում է հաջորդ տարվա բյուջեի շրջանակներում։ Տեսեք, ինչպես նշեցի, 2022 թվականի բյուջեն հիմնված է եղել 2020 թվականի կատարողականի հիման վրա, բայց մենք բոլորս հիշում ենք, որ 2020 թվականին մենք ունեինք արհեստական ծառայությունների զսպում, բժշկական կենտրոնները վերապրոֆիլավորված էին, լոկդաուններ ունեինք եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն, երբ որ ես նշում եմ կովիդով պայմանավորված, ոչ թե կովիդով, կովիդի հիվանդության պայմանավորված, այլ դրա կողմնակի ազդեցություններով պայմանավորված, մենք 21 թվականին ունենք լրացուցիչ դիմելություն։ Բացի դրանից մենք տեսնում ենք, որ ցավոք սրտի այդ երկար կովիդի էֆեկտը, որը նկատելի է բոլոր երկրներում, ընդհանուր առողջական ցուցանիշների այսպես վատարացման խնդիրը մենք ականատես ենք լինում։ Մենք ունենք սրտանոթային հիվանդությունների, դիաբետով պայմանավորված, մի օրինակ նշեմ, անգամ մանկական ինսուլինի կարիքը, դոզավորման կարիքը փոխվել է կովիդից հետո։ Մենք ունենք այդպիսի կարճատև դիաբետի աճ։ Բացի դրանից, օգտագործված դեղամիջոցները կովիդի ընթացքում եւս ունեցել են որոշակի չէ կողմնակի ազդեցություններ, եւ հենց օրինակ շաքարային դիաբետի հիմիկվա աճը որոշ գիտնականների կարծիքով ժամանակավոր է, բայց մենք պետք է ապրենք ու տեսնենք։ Այս կանխատեսումները արդեն իսկ դրված են հաջորդ տարվա բյուջեի վրա, որ մենք ոչ թե ընթացիկ հավելումներ անենք հաստատված բյուջեին, արդեն իսկ տարվա սկզբից համամասնությունները ավելի մեծ լինեն։ Շատ լավ, շնորհակալություն։ Եթե կան վերլուծություններ, կխնդրեի անպայման, որպեսի տրամադրեիք, տեսնենք, որ հիվանդությունների մասով է հատկապես եղել։ Ավել, հա, կներեք ավելացնեմ, այդ պահը մոռացա։ Մենք ունենք քաղցկեղի մասով, քաղցկեղի ծրագրի մասով ավելացումներ, սոցանապահովների մասով ավելացումներ, սոցանապահովների մեջ էլ որոշակի այսպես ախտորոշումների հատվածով ավելացումը կա, ոչ միայն ընդհանուր, քանի որ գիտեք, սոցանապահովների ծրագիրը ինքը շատ մեծ ծրագիր է, իր մեջ ներառում է գրեթե բոլոր գանգատներով դիմելույթը, եւ այստեղ էլ պետք է մեջը ունենք հիվանդություններ, որի մասով աճը հստակ է։ Շնորհակալություն, եւ արձագանքի հնարավորությունից օգտվելով եւս մեկ մտահոգություն ուզում եմ փոխանցել, անկեղծ ասած չգիտեմ որքանով է առողջապահության նախարարության վերահսկողության ներքո գտնվում, բայց մարզերից բավականին շատ դիմում բողոքներ, գանգատներ ունենք, որ բուժաշխատողների աշխատավարձերը շատ ուշացվում են, չգիտեմ որքանով է դա ձեր վերահսկողության ներքո, բայց կխնդրեի ուշադրության կենտրոնում պահել։ Շնորհակալություն։ Իհարկե, մենք դրանով միանշանակ մեր ուշադրության կենտրոնում է։ Տեսեք, ես խուսափեի ընդհանրական, այսպես ասել, մենք ունենք 1-2 եղել է 1-2-3 բժշկական կազմակերպություններ, որտեղ աշխատավարձերի հետ կապման ուշացման հետ կապված նրանց հետ ակտիվ աշխատում ենք, եւ դա մի կողմից մարզային իշխանությունների իհարկե պատասխանատվությունն է, որովհետեւ գիտեք, պլանավորումը եւ ծախսերի ճիշտ կատարումը եւս ինչպես կոնկրետ բժշկական կենտրոնի պատասխանատվությունն է, մարզային եւ իհարկե նաեւ մեր, եւ մենք համատեղ աշխատում ենք, որ նման դեպքերը բացառենք։ Շնորհակալություն։ Տիկին Ավանեսյան, ես մի քանի դիտարկում եւ հարց ունեմ։ Շատ ճիշտ նշեցիք, 1.5% ՀՆԱ-ի բավականին փոքր գումար է առողջապահության համար, օպտիմալ թիվը 4-4.5% է, բայց եւ այնպես այդ եղած գումարը պետք է ճիշտ պլանավորել եւ արդյունավետ ծախսել, եւ պարոն Գրիգորյանի բարձրացած հարցը եւս կարծում եմ պլանավորման, ճիշտ պլանավորման դաշտից է, նշեցիք, որ 21 թվականի բյուջեն հիմնվում է 20 թվականի կատարողականի վրա, օրինակ միավ ձիայի տուբերկուլոզի ծրագրի զորացման միջոցառումը, եթե վերցնենք որպես օրինակ, եւ բյուջեում ամբողջությամբ կարող եմ նշել նման դեպքեր, տեսեք, 20 թվականը պլանավորվել է 1 միլիարդ, փաստացին կատարվել է 306 միլիոն 20-ը, 21-ը պլանավորվել է 770 միլիոն,
ճշտվել է 370 միլիոն, կատարվել է 361 միլիոն։ Հիմա եթե 20-ի փաստացին 306 միլիոն է եղել, 21-ը ինչի է պլանավորվել երկու անգամ ավել եւ փաստացին կատարվել է ելի նույն քանակությամբ, ինչ որ 20 թվականը։ Այստեղ կարծեմ որոշակի պլանավորման խնդիր ունենք եւ նման դեպքեր տողերում ելի կան, չեմ ուզում կենտրոնանալ դրանց վրա։ Մյուս դիտարկումը 1053 ծրագրի, Տիկին Ավանեսյան 3205 միջոցառումն է Վայոցձորի հիվանդանոցի նոր շենքի կառուցումը, նշված է կատարող որպես կատարողական 5.9% եւ գումարը նշված է 556 միլիոն։ Այսինքն 556 միլիոնը 5.9%-ն է ծրագրի։ Սա մի քիչ անհավանական թիվ է, միգուցե վրիպակ կա, սա եւս խնդրում եմ պարզաբանենք, որտեվ եթե 5.9%-ն է 556 միլիոն, ամբողջ գումարը պետք է կազմի 20 միլիարդ, որը չեմ կարծում այդքան էլ իրականությանը մոտ է։ Դեղապահովման տողում նշեցիք 1.36 միլիոն հոգի դեղ ստանալու իրավունքների թիվ, իրավունք ունեցողների թիվ ամբուլատոր պոլիկլինիկական ծառայությունում, բայց այստեղ անհասկանալի է եւ թիվը չունենք որպես արդյունքային ցուցանիշ, քանի հոգին են ստացել այդ դեղը։ Իրավունք ունեցողների թիվը նշված է, բայց որպեսզի կարողանանք կարծունավետությունը գնահատել, պետք է նշված լինի նաև քանի հոգին ստացել անվճար դեղորայք։ Մեկ այլ տողով, որտեղ էլի դեղորայքի տրամադրման մասին է խոսք գնում, 1188 ծրագրի 12001 միջոցառումը, այստեղ նշված է ամբուլատոր պոլիկլինիկական դիսպանսեր հսկողության եւ հիվանդանոցային պայմաններում անվճար ստացող դեղորայք ստացողների թիվը փաստացին 199,000։ Այսինքն մենք ամբուլատոր պոլիկլինիկական պայմաններում ունենք 1,038,000 դեղ ստացող իրավունք ունեցողներ, դեղ ստանալու իրավունք ունեցողներ, բայց ամբուլատոր պոլիկլինիկական պայմաններում հիվ պլյուս հիվանդանոցային պայմաններում եւ դիսպանսեր հսկողության տակ գտնվող անձանց թիվը, ովքեր որ դեղորայք են ստացել անվճար, կազմում է 199,000 ընդամենը։ Այսինքն եթե այս թվից հանում ենք հիվանդանոցային պայմաններում դեղ ստացողների թիվը, դիսպանսեր հսկողության տակ գտնվող դեղ ստացողների թիվը, ապա ամբուլատոր պոլիկլինիկական պայմաններում դեղ ստացողների թիվը շատ չնչին տոկոսն է կազմում դրանց իրավունք ունեցողների։ Ստեղ ունենք վերլուծություն, արդյոք որն է պատճառը, որ այդ անձինք դեղորայք չեն ստանում, իրենք են գնում, դեղորայքից են դժգոհ, թե չգիտեմ, դեղորայքը չի բավարարում, դա էլ այդպես, ես մնացածն էլ նշեմ, հա, Տիկին Ավանեսյան, հետո թե ուզում եք պատասխանեք, հետո հարցերը շարունակեմ, հա, լավ։ Առողջապահական կազմակերպությունների կառուցում նշված է 6 առողջապահական կազմակերպություն, 1.1 միլիարդ, կխնդրեի նշեք, որոնք են այս 6-ը, որովհետև Վայոցձոր եւ Մարտունի առանձին տողով է նշված, կարծում եմ դրանք այս 6-ի մեջ չեն, սրանք եւս խնդրում եմ նշեք, ընդհանրապես կարծում եմ պետք է որպես արդյունքային ցուցանիշ հենց այստեղ նշված լներ, որպեսզի եւս կարողանանք գնահատել։ Հիվանդություններ, որոնց համար բնակչությունը դեղորայք է ստանում անվճար, տեսեք, այստեղ նշված է 12 հիվանդություն, Տիկին Ավանեսյան, 1088 ծրագրի 12001 միջոցառումը։ Կառավարության ծրագիրը կատարողական, երբ որ քննարկում էինք, այնտեղ նշված էր 10 հիվանդություն, կառավարության որոշման մեջ համտասխան նշված է 15 հիվանդություն, հիմա խնդրեմ հստակեցնեք, որն է իրական թիվը հիվանդությունների, 10, 15 թե 12։ Եվ զարգերակային գերճնշման սքրինինգային ծրագրի միջոցառումներից հանված է, խնդրեմ սա եւս նշեք, ինչու չի իրականացվում, 21 թվականին ամեն դեպքում չի իրականացվել զարգերակային գերճնշման սքրինինգային ծրագիրը, տողերը դատարկեն, միգուցե ուրեմն տողերն են բացակայում, հա, եւ այս ամեն ինչից դուրս, քանի որ 23 թվականից հավաստագրման մասին նշեցիք, շարունակական մասնագիտական զարգացման, արդյոք իրականացվում է մոնիտորինգ, նշեմ,
հարգելի ներկաներ, որ 19 թվականին դա պետք է ուժի մեջ մտներ, քանի որ պատշաճ մակարդակով շարունակական մասնագիտական զարգացման հավաստագրեր չունեին բուժաշխատողները և ըստ այդմ իրավունք չէին ունենա շարունակել աշխատել որպես բուժաշխատող, մենք օրենքում փոփոխություն մտցրեցինք և հետաձգեցինք մինչև 23 թվական, այսինքն 23 թվականի հունվարի 1-ից մտնելու է, արդյոք իրականացվել է այս ընթացքում մոնիտորինգ բուժաշխատողների որ մասը ինչքան ՇՄԶ-ը հավաստագիր է հավաքել և արդյոք մենք 23 թվականի հունվարի 1-ից չենք ունենա խնդիր այս մասով։ Այսքանը։ Շնորհակալություն։ Տեսեք, նախ պլանավորման հետ կապված, նշեմ պարոն Զենալյան, որ նայեք, դուք նշում եք տուբերկուլոզի հետ կապված ծախսերի պլանավորումը, բայց ինչպես ասեցի, մենք 2021 թվականին, 2020 թվականին, երբ որ ներկայացրել ենք 2021 թվականի բյուջեն, մենք չենք կարող վերցնել հիմք 2020 թվականը, որովհետև նորմայից շեղված իրավիճակ ունենք և հենվել ենք նախորդ տարվա կատարողականի վրա։ Եվ մեզ պետք էր COVID-ից հետո, այսպես ասած, ամբողջական նորմալ իրավիճակում տարի, որպիսի մեր շեղումները մենք ունենանք արդեն հիմնավոր այսպես փաստարկված կերպով դրանք մտցնենք հաջորդ տարիների պլանավորման, այո, այո, եւ 2020 թվականի այդ 306 միլիոնի իրագործումը չենք կարող հիմք վերցնել, որովհետեւ 20 թվականին հապաղում ունեինք ծառայությունների, 21-ին վերցրել ենք 19-ի կատարողական, բայց արդեն 21-ի արդյունքներով 22-ի մեջ իհարկե որոշակի փոփոխություններ իրականացվել են ոչ միայն այդ ծրագրով, այլ նաև այլ ծրագրերով։ Ինչ վերաբերվում է ուրեմն կապիտալ շինարարությունների մասով, նշեցի, այո, ճիշտ եք ասում, որ ուրեմն Եղեգնաձորի և Մարտունու բժշկական կենտրոնները կառուցվում են Համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ, և մենք ունենք լրացուցիչ 6 բժշկական կենտրոնների ուրեմն ֆինանսավորում արդեն պետական բյուջեի միջոցների հաշվին, դրանցից առաջին ամենամեծ ծրագիրը ՀԱՊԱԿ-ն է, հոգեկան առողջության ազգային կենտրոնի ամբողջական վերակառուցումն է, որը ընթացքի մեջ է և 4 տարիների ընթացքում է ուրեմն ավարտվելու, Սիսյան, Թալին, Ծաղկահովի, Չարենցավան բժշկական կենտրոններն են, որոնք որ ուրեմն 21 թվականից արդեն մեկնարկել են դրանց կառուցման, վերակառուցման աշխատանքները։ Պետք է ասեմ, որ իհարկե մենք ընթացքում նաև որոշակի ճշգրտումներ ենք իրականացնում, օրինակ բերեմ Սիսյանի բժշկական կենտրոնը, ըստ նախագծման ուրեմն փաստաթղթերի, ուրեմն այն պետք է վերակառուցվեր, բայց շինարական աշխատանքների ընթացքում սեյսմիկ և այլ ուրեմն ծառայությունների գնահատման, հավելյալ գնահատման պարագայում ծրագիրը վերափոխվել է և այն արդեն ամբողջությամբ նոր շենքի կառուցում է լինելու, որովհետև լուրջ խնդիրներ կային շենքի հիմքում, որոնք որ փաստաթղթերում ցավոք այսպես չէր երևում։ Ուրեմն մնացած բոլոր շինարարությունների մասով և Նորքի ինֆեկցիոնը, ես այնտեղ մոռացա, Նորքի ինֆեկցիոնի հատվածը, այնտեղ պայմանագիրը ուժի մեջ է մտնել և մենք մինչև ուրեմն անհրաժեշտ ժամկետները պահպանելով ևս այն կսկսի շինարական աշխատանքները իրականացվել։ Դեղապահովման մասով պարոն Զեյնալյան, այո, ճիշտ եք նշում, որ առաջնային օղակում շահառուների թիվը դա հիպոթետիկ թիվն է, այսինքն այն շահառուներն են, որոնք որ իրավունք ունեն այս ծրագրի շրջանակներում օգտվել դեղապահովումից, բայց դա չի նշանակում, որ բոլորը իհարկե կարիք են ունենալու, և ամբողջ մեխանիզմը հաշվարկման ԱԱՊ-ի մեզ մոտ իրականացվում է պեր կապիտա սկզբունքով և ընդհանուր շահառուների խմբի հաշվարկով։ Ի հակառակ կենտրոնացված գնումների մասով, մենք կենտրոնացված գնումների մասով արդեն ունենք կոնկրետ պացիենտներ, որոնք ախտորոշված են և որոնք ստանում են փաստացի տվյալ ծրագրի շրջանակներում դեղամիջոցներ։ Եվ պլանավորումն էլ իրականացվում է ելնելով կոնկրետ ախտորոշված պացիենտների թվականակով և հաշվարկված արդեն դեղաչափերով։ Այստեղ, քանի որ ամբողջ սկզբունքն է և ֆինանսավորման և պլանավորման տարբեր, մենք մի փոքր դժվար է անալոգիա անցկացնել։
եւ այս ծրագրի շրջանակներում էլ պետք է նշեմ, որ արժեքը, մեկ միավորի արժեքը ի տարբերություն առաջնային օղակի բավական բարձր է, որտեղ մենք էստեղ ունենք օնկոլոգիական դեղեր, մենք էստեղ ունենք ուրեմն շաքարային դիաբետի պայմանավորված ինսուլինի ամբողջ հատվածը եւ այլն եւ այլն եւ այլն, այսինքն դնել կենտրոնացված մեխանիզմով գնվող դեղորայքի բյուջեն եւ համեմատել առաջնային օղակին, կարծում եմ մի փոքր շեղված պատկերացում է տալիս, բայց այնտեղ պոտենցիալ շահառուների օգտագործման աճ մենք իհարկե ունենք, դա կապված է եղել ինչպես հիմնական դեղերի ցանկի փոփոխության հետ, մենք ըստ օրենքի ունենք 2 տարին 1, մենք պետք է վերանայենք այս ցանկը եւ հավելյալ դեղամիջոցներ մտցնենք, նոր սերնդի դեղամիջոցներ մտցնենք։ Այստեղ բյուջեի սպառման մասով իհարկե վերջին 2 տարիներին շատ մեծ շեշտակի փոփոխություն ունենք, իհարկե փոփոխությունը ցանկի բերել է նրան, որ այդ դեղամիջոցները արդեն քաղաքացիների համար հետաքրքիր են եւ նրանք հակված են օգտագործելու այդ դեղամիջոցները, ինչը բերում է ամբողջական բյուջեի օգտագործման, բայց իհարկե նորից եմ կրկնում, սա անընդհատ փոփոխվող process է եւ մենք պետք է ժամանակ առ ժամանակ վերանայենք այս հատվածի թե ծավալը, թե նաեւ բովանդակությունը դեղերի։ Պարզ այն, մենք պետք է նշենք, որ այո, կառավարության որոշումներով հնարավոր հիվանդությունների այդ թիվն է նշված 15, եւ բայց լինում են տարվա ընթացքում, երբ որ օրինակ մենք ունենք մանկական անկալոգիայի պարագայում, որ չի կայանում մրցույթները մի քանի անգամ, եւ մենք փորձում ենք այդ միջամիջոցները բարեգործական ուղիներով բերել Հայաստան։ Օրինակ այդպիսի մի ծրագիր է, հիմա դեղի անունը կոնկրետ չնշեմ, բայց մանկական օնկոլոգիայի շրջանակներում դրված էր մեզ մոտ տենդերի, բայց մի քանի անգամ չկայացավ, բայց կարողացանք Հնդկաստանի դեսպանատան միջոցով այդ դեղը ձեռք բերել, կամ բարեգործական մեր ԱՄՆ-ի, Սփյուռքի եւ Ռուսաստանի մեր գործընկերների միջոցով։ Դրա համար այո, դա հնարավոր ուրեմն թիվն է, բայց ոչ միշտ է լինում այս հիվանդությունների, բոլոր հիվանդությունների մասով ձեռքբերումներ ապահովելը։ ՇՄԶ-ների մասով, պան Զենալյան, ուրեմն այո, մենք տեսեք ունենք հստակ ժամանակագրական բաշխվածություն աշխատանքների, եւ ամեն ամիս մենք իրականացնում ենք բոլոր մարզերում արկա ՇՄԶ-ների եւ վերապատրաստումների մոնիտորինգ եւ հաշվետվություն, հավաքվում է, արվում է վերլուծություն, թե որ ուղություններով են հիմնական բացերը, մեր դասընթացներն ու կրեդիտավորված կուրսերը այդ ուղություններով ավելացնում ենք, ինֆորմացիան տրամադրում ենք տվյալ մարզային կենտրոնների եւ ստեղծվել են աշխատանքային խմբեր, ամեն մարզ ունի կոորդինացիոն, այսպես խումբ, որը որ պատասխանատու է ամբողջական process-ի համար։ Մեր ազգային ինստիտուտում ստեղծվել է այսպես աշխատանքային թիմ, հավելյալ նաեւ մեր այլ ուրեմն հատվածներից, որոնք որ ըստ պատասխանատության համակարգման պատասխանատության ամբողջական process-ը պետք է իրականացվել այն, եւ մենք մեզ համար այսպես դրել ենք, որ 23 թվականի հունվարի 1-ը դա վերջնաժամկետն է, որտեվ ինչքան այսպես փորձենք հետաձգել, այնքան կհետաձգենք, եւ իհարկե ինչ որ մի պահ պետք է լինի, որ ի վերջո մենք պիտի գանք այդ համակարգի ամբողջական ներդրմանը։ Իհարկե դա ահռելի աշխատանք է, ասեմ, ահռելի, որովհետեւ թե հաշվարկը կրեդիտների վերապատրաստումների, թե դրանց որակի վերահսկումը, որովհետև ծավալի ավելացման մասով նաև պետք է վերահսկենք, որ այդ դասընթացները նաև պատշաճ մակարդակի լինեն եւ ոչ միայն քանակ ապահովենք, բայց ասում եմ, ստեղծվել է հատուկ աշխատանքային խումբ, որը պատասխանատու է այդ ամբողջ գործընթացը ճիշտ ժամանակին իրականացնելու համար։ Այսինքն 23 թվականի վստահաբար մենք հետաձգելու խնդիր չենք ունենա ժամկետի եւ պատշաճ այդ օրենքի այդ կետը կմտնի ուժի մեջ, այսինքն բոլորը հավաստագրված կլինեն եւ ըստ օրենքի կգործեն։
Մենք մեզ մեր արչեվ դրել ենք, որ մենք նման նախաձեռնությամբ չենք գալու հետաձգման։ Եվ անում ենք հնարավորինս, որպեսզի բժիշկները կարողանան բուժքույրել։ Բժիշկների մասով կարող ենք ասել, որ շատ ավելի այսպես անգամ տարվա սկզբին լավ իրավիճակ ունենք, խնդիր ունենք բուժքույրական ծառայության։ Հիմա այդ հատվածում էլ ինտենսիվ աշխատանքներ են տարվում, որ դասընթացները կազմակերպեն։ Իհարկե, հնարավորությունը դասընթացների հաշվարկ ամեն ինչ արվում է, բայց բուժքույրերը եւ բժիշկները իրենք էլ պետք է մի քայլ անեն մասնակցելու։ Բնականաբար Տիկին Ավանեսյան, բայց իրենց շրջանում նաեւ այդ իրազեկման աշխատանքները պետք է տարվի, որ հասկանան եւ ընկալեն, որ 23 թվականից հունվարի 1-ից սկսած իրենք խնդիր են ունենալու աշխատանքի հետ կապված, եթե չունենան պատշաճ հավաքված կրեդիտների քանակ, այսինքն իրենք պետք է բավականին լուրջ վերաբերեն այս հարցին եւ դա գալիս է նաեւ նախարարություն, որ պատշաճ ձեւով իրազեկման աշխատանքներ տանի։ Տիկին Ավանեսյան, այս Վայոց Ձորի հիվանդանոցի հետ կապված չհասկացա, 5.9 միլիոնը վերջի վերջո կազմում է 556 միլիոն դրամ, թե այլ ցուցանիշներա ֆինանսական եւ տոկոսային։ Հա։ Ես լրացուցիչ մի պահ կնայեմ, ձեզ կասեմ, հա, այստեղ ուղղակի առանձին հատվածով նշված չի, թե դա միայն շինարարականն է, թե նախագծանախահաշվային հատվածներն էլ մեջն են եղել, էլի, աշխատանքներ։ Այնտեղ տոկոսը շինարարությանն է վերաբերվում, բայց ֆինանսավորումը ընդգրկում է ինչպես նախագծանախահաշվայինը, այնպես էլ շինարարության հատվածը, էլի, այդտեղ այդ մասով կարող է լինել։ Հարցունեք, համեցեք։ Շնորհակալություն, Տիկին Ավանեսյան, վերջերս մամուլում տեղեր գտեմ իր հրապարակում, որում խոսվում էր մանկասակ երեխաների շրջանում ջրծաղիկ հիվանդության կտրուկ աճի վերաբերյալ։ Խնդրում եմ պարզաբանեք, արդյոք կա այդպիսի երևույթ, եւ եթե այո, ինչ կանխարգելիչ միջոցներ պետք է ձեռնարկեն ծնողները կանխելու համար հետագա զարգացումի հիվանդության։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, մենք ինտենսիվ իհարկե հետևում ենք, նու արդեն դպրոցները փակվեցին, բայց մանկապարտեզների հաճախելիության եւ հիվանդության տարածմամբ, տեսեք, մենք 2020 թվականին ունեինք, ինչպես նշեցի, բոլոր ինֆեկցիոն հիվանդությունների, այդ թվում նաև ջրծաղիկի կտրուկ նվազում։ 20 թվականը, երբ որ համեմատում ենք 19-18-ի հետ, տեսնում ենք թվերի կտրուկ նվազում։ Հիմա 21-ին ու հիմա առավել եւս մենք վերադառնում ենք նախակովիդյան համաճարակային իրավիճակի, որը համեմատելով անցյալ տարվա հետ բարձր է, բայց ամբողջովին գտնվում է նորմալ մեր երկրի համար սեզոնային, ուրեմն ակտիվ ցան շրջանակներում։ Մենք որևէ այսպես շեղում տարիների մեջ չենք տեսնում այս պահին։ Իհարկե, մոնիտորինգը իրականացնում ենք ամենօրյա ռեժիմով եւ հաղորդագրություններն էլ, եթե ինչ որ մի բան փոխվի, ըստ այդմ կտեղեկացնենք։ Տեսեք, կանխարգելիչ այս առումով իհարկե պատվաստումներն են ջրծաղիկի մասով էլ, բայց ջրծաղիկի պատվաստումը դեռ մեր ազգային ծրագրի մեջ մտած չէ, եւ մենք մինչեւ COVID-ը իհարկե հաշվարկներ իրականացրել էինք, որ մեր զինակոչիկների շրջանում, որովհետև գիտեք, դա եւս այն հիվանդություններից է, որ երբ որ մուտք է գործում ինչ որ մի տեղ, շատ արագ տարածվում է, առաջնային նրանց շրջանում պատվաստումներ իրականացնելու, պատվաստումային ծրագիրը ներդնելու եւ իհարկե նաեւ երեխաների համար այդ հնարավորությունը ստեղծելու մասով, մենք պիտի իհարկե վերադառնանք այդ ծրագրի և ջրսաղիկի դեմ պատվաստանյութն էլ եւս ընդգրկենք մեր ընդհանուր ազգային ծրագրով ձեռք բերվող պատվաստանյութերի մեջ։ Շնորհակալություն, ձեր թույլ տվության բարձրագանք եմ։ Գիտեք, ժողովրդի մեջ, մեր հայերի մեջ ընդունված է, որ ջրծաղիկը դային հիվանդությունն է, որ մարդը կյանքում մեկ անգամ է վարակվում, եւ բազմաթիվ անգամ ես լսել եմ, որ մարդիկ ասում են ավելի լավ է փոքր տարիքում վարակվեն, ավելի թեթև տանեն, բայց հիմա դուք խոսեցիք պատվաստումների մասին, ես անկեղծացած չգիտեի, որ գոյություն ունի պատվաստում ջրծաղիկի դեմ, եւ շատ ավելի լավ, որ մեր ժողովուրդն էլ արդեն տեղեկացան, որ կա այդպիսի երևույթ։ Շնորհակալություն։ Այո, ջրծաղիկը հիմնականում հիվանդանալու պարագայում առաջացնում է կայուն իմունիտետ, բայց իհարկե դա այսպես չեն կարող 100% նշել, կան դեպքեր, երբ որ մարդը վարակվում է կրկնակի անգամ ջրծաղիկով եւս։ Եվ այո, մանկահասակ տարիքում հիվանդանալու
հիվանդությունը ավելի թեթև են տանում, մեծ տարիքում այն շատ ավելի բարդություններ է առաջացնում, դրա համար մենք պետք է հասանելի դարձնենք այս պատվաստանյութը, գիտեք, այն քաղաքացիների համար, ովքեր որ օրինակ չեն հիվանդացել փոքր ժամանակ, բայց ունեն քրոնիկ հիվանդություններ, ունեն քաղցկեղ եւ այլն, այս հիվանդությունների պարագայում պատվաստումը ունենալը իհարկե շատ կարևոր տեղ է գրավում պաշտպանելու հնարավոր բարդություններից։ Համեցեք, պարոն Աշոտյան։ Շնորհակալություն տիկին նախարար զեկույցի համար։ Երկու հարց ունեմ, առաջինը վերաբերվում է ապահովագրության համակարգի ներդրմանը, կխնդրեի, որպեսզի մանրամասներ ներկայացնեք, թե որտեղ են գտնվում և ինչ ժամկետներով ենք առաջնորդվում, և երկրորդը, մենք գիտենք, որ Հայաստանում մեծապես առողջապահության ոլորտը կառավարվում է, այսպես ասեմ, պետության կողմից, որոշ դեպքերում համայնքների, որոշ դեպքերում ուղիղ նախարարության միջոցով, արդյոք կա ավելի դեպի մասնավոր տեղափոխվելու քաղաքականություն, և այս մասով նույնպես կխնդրեի ձեր մոտեցումները և ծրագրերի մասին խոսեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Մենք ուրեմն ամփոփել ենք ապահովագրական համակարգի ակտուարական հաշվարկները, ամփոփել ենք նաև կոնցեպտուային այն գլխավոր կետերը, որոնց վրա է հիմնվելու մեր պատկերացրած ապահովագրական համակարգը, և այս հայեցակարգը հիմա գտնվում է կառավարության քննարկման տիրույթում։ Մենք շատ ակտիվ աշխատում ենք մեր ֆինանսների նախարարության գործընկերների, կենտրոնական բանկի փոխվարչապետ Մայր Գրիգորյանի, գրասենյակի և սոցապ նախարարության, էկոնոմիկայի նախարարության և, այսպես կարող եմ ասել, ամեն շաբաթյա աշխատանքային ուրեմն ռեժիմով ավարտին ենք մոտեցնում հայեցակարգի նկատմամբ մեր մոտեցումը։ Մեր պատկերացմամբ ուրեմն իհարկե հայեցակարգը ընդունելը մենք պատկերացնում ենք մինչև 2023 թվականը, և հայեցակարգը, և դրանից բխող օրենսդրական ակտերը, բայց մենք հենց հայեցակարգի մեջ էլ ներառված է, որ համակարգը աստիճանական է ներդրվելու և ունենալու է այսպես փուլեր ներդրման, այդ ամբողջ կառուցվածքը ժամկետային, այսպես թե որ փուլը որ ժամանակում ենք ընդունելու, հիմա ակտիվ քննարկման ընթացքում է։ Ես կարծում եմ մեկ ամսվա ընթացքում մենք լրիվ կամփոփենք արդեն ամբողջական կարծիքը, և իհարկե ազգային ժողովին էլ կներկայացնենք հայեցակարգը, որի վրա էլ հիմնվելու է հետո արդեն օրենքը։ Օրենքի նախագծի այսպես նախնական տարբերակը ևս ունենք, բայց հայեցակարգային որոշակի կետերի վրա համաձայնության գալուց հետո կամբողջացնենք նաև նախագիծը։ Գիտեք, ապահովագրական համակարգի անցումը մեր երկրի համար որպես մարդկային կապիտալի մեջ ներդրում անելու կարևորագույն բարեփոխումներից է լինելու։ Ինչու? Որովհետև դա լավացնում է ոչ միայն առողջական վիճակը, ոչ միայն հանրային առողջապահության տեսանկյունից է շատ կարևոր բարեփոխում, այլ նաև տնտեսական ակտիվության, մարդկանց ֆինանսական պաշտպանվածության, աղքատության կրճատման։ Մեր հետազոտությունները ցույց են տալիս, որ Հայաստանում աղքատացման պատճառներից հիմնականներից մեկը առողջական կարիքի պատճառով ուրեմն չնախատեսված ֆինանսական մեծ ծախսերն են։ Եվ ինչպես մենք վերջին այս երկու տարին հաշվարկների և ուսումնասիրությունների ցույց են տալիս, մենք ի վերջո ծախսում ենք այդ գումարը, մենք ծախսում ենք ավել գումար, և Հայաստանը մեկ շնչի ընկնող ուրեմն տարեկան առողջության վրա ծախսի գումարով շատ ավելի մեծ բարձր տեղերում է գտնվում, քան թե օրինակ մեր հարևան երկրները, բայց մենք ծախսում ենք գումարը ոչ ճիշտ ժամանակ և ծախսում ենք տարերայնորեն։ Սա շատ կարևոր է, որովհետև երբ որ մենք անցնում ենք կանխավճարային սկզբունքին, մենք նաև տանում ենք աշխատանք կանխարգելման, առողջության պահպանման, ճիշտ ժամանակին հետազոտություններ անցնելու և դրանով էլ նպաստելու առողջ մնալուն և ոչ թե ծայրահեղ իրավ
իրավիճակում բժշկի գնալու և ընկնելու ամենաթանկարժեք ծառայություններ ստանալու կարիքի առաջ։ Ինչ վերաբերվում է Հայաստանում մասնավոր և պետական հանրային սեփականություն հանդիսացող բժշկական կենտրոնների և առաջնային օղակի մասով, տեսեք, Հայաստանում բավական լավ է այդ համամասնությունը։ Բժշկական կենտրոնների մահճակալային ֆոնդի 48%-ը մասնավոր ուրեմն ընկերությունների է պատկանում։ Մենք երբ որ նայում ենք այլ երկրների կայուն առողջապահական համակարգեր ունեցող երկրների փորձին, մենք տեսնում ենք, որ այս համամասնությունը համադրելի է, լավ է, ինչու, որտև երբ որ առողջապահական համակարգը ամբողջապես մասնավորեցվում է, այն դուրս է գալիս ուրեմն հանրային առողջապահական ուղեծրից և դառնում է միայն բիզնես գործնեություն, որը իհարկե չի կարող լինել և առողջապահության մեջ էլ մրցակցությունը պետք է շատ այսպես զգուշորեն մոտենալ, այո, ծառայությունների մասով մրցակցությունը պետք է լինի, բայց քանի որ առողջական ծառայություն ստանալու հասցեատերը պացիենտն է, որը ինքը չի որոշում, թե իրեն ինչ ծառայություններ պետք է մատուցվել, այստեղ շատ պետք է զգուշորեն և կանոնակարգված լինի։ Մեր պատկերացմամբ առաջնային օղակի համայնքային պատկանելությունը ճիշտ է, բայց մենք առաջնային օղակի ամբողջ ռազմավարություն ենք մշակել, առաջիկա 5 տարիներին այս ոլորտը ամենա մեր այսպես ուշադրության կենտրոնում է լինելու։ Դրանք պետք է դառնան մոդելային, պետք է կոնսոլիդացվեն իրենց ուժերը, մենք ունենք հավելյալ ուրեմն ինֆրաստրուկտուրաներ, հավելյալ ռեսուրսներ ծախսվող, որոնք որ կոնսոլիդացման ճիշտ ուրեմն առաջնային ներդրման պարագայում կարող ենք ավելի լավ էֆեկտ ունենալ առողջության վրա անդրադարձը, բայց համայնքային պատկանելությունը շատ կարևոր է պահպանել, որովհետև գիտեք, դա կարևոր համայնքային ծառայություն է, դպրոցը և ամբուլատորյան պոլիկլինիկան, դրանք պետք է ուղիղ կապի մեջ լինեն, անմիջական կապի մեջ լինեն քաղաքացիների հետ, որպիսի ոչ թե ժամանակ առ ժամանակ անդրադառնան առողջական խնդրին, այլ պետք է վարեն քաղաքացուն իր ամբողջ կյանքի ընթացքում, օգնեն նրան իր առողջությունը պահպանելու և ճիշտ ընթացքի մեջ լինելու ամբողջ ծառայությունների մասով։ Իհարկե մշակված մոդել այդ այն ինչ որ մենք պատկերացնում ենք, ուրեմն կստանա հայեցակարգը միջոցառումների ծրագրի տեսք և առաջիկա մեկ ամսում այն ևս կընդունվի և 5 տարիներին մենք 159 կոնկրետ միջոցառում ունենք, որ պետք է այս ոլորտում իրականացնենք։ Արձագանք եմ, շնորհակալություն Տիկին Ավանեսյան մանրամասն ներկայացնելու համար ձեր մտածումները։ Ես կուզենամ մեր բոլորի ուշադրությունը սևեռել հատկապես ապահովագրության համակարգի վրա, որովհետև դա նաև մշակութային փոփոխություն է, դուք նաև նշեցիք, որ մարդու իր առողջությունը պահպանելու հարցը իր սոցիալական դրությունից անկախացնելու մոդել է, ես նաև կնշեմ տնտեսական առումով շատ կարևոր է, որ մարդիկ շահագրգռված կլինեն իրենց աշխատանքը գործատուի հետ ճիշտ կանոնակարգելու, գրանցվելու, հարկեր վճարելու և այդ միջոցներով իրենց ապահովագրության իրավունքը իրացնելու տեսանկյունից, և հույս ունեմ, որ մենք ավելյալ տեմպերով առաջ կգնանք և չենք ուշացնի այս համակարգի ներդրումը, որովհետև միանշանակ ճիշտ եք նշում, որ մենք այնուամենայնիվ այդ ծախսերը անում ենք և դրան գումարած մի հատ էլ հավելյալ ծախս ենք անում մարդկանց առողջության վնասելու միջոցով, այսինքն չօգնելու համենայն դեպս, և կորցնում ենք բավականին լուրջ տնտեսական էֆեկտ, և խնդրեմ, որպեսզի ազգային ժողովին նույնպես հենց ընթացքում էլ ներառեք այդ ամբողջ մշակման մեջ, որպեսզի մենք հետո էլի ժամանակ չծախսենք նորից վերանայելու փոփոխություններ անելու, այսինքն համոզված եմ, որ հանձն ժողովի հետ ակտիվ աշխատում եք, պետք է մեր բոլորի ուշադրության կենտրոնում ասա։ Շնորհակալություն։ Հարցեր կան, ուրիշ համեցեք։
Շնորհակալություն Տիկին Ավանեսյան զեկույցի համար։ Ես կիսում եմ Նարեկ Գրիգորյանի կողմից հնչեցված հարցի հետ կապված մտահոգությունը, նաև կուզեմ նշեք այն մեր քաղաքացիների հետ կապված, ովքեր ունեն բժշկական միջամտության կարիք և հանդիսանում են շահառու պետպատվերի շրջանակներում, և անհետաձգելի է նրանց բժշկական միջամտության կարիքը, ինչ ունենք նշվածի հետ կապված նախատեսված վերատապության և անհետաձգելի լինելու հետ կապված հանգամանքով։ Տեսեք, անհետաձգելի բժշկական օգնությունը տրամադրվում է ամեն դեպքում, անկախ սահմանաչափերից և որևէ պարագայից։ Այստեղ շատ հստակ կերպով պետք է տարանջատել անհետաձգելի բժշկական օգնության տրամադրման, մենք որևէ այսպես սահմանաչափ, չգիտեմ, լիմիտներ չունենք, և այստեղ որևէ խնդիր չունենք։ Պլանային բժշկական օգնության մեջ, ինչպես ասեցի, այո, այս շաբաթ արդեն իսկ հատկացվի լրացուցիչ 5.2 միլիարդ դրամի գումար, և մենք այդ գումարի շրջանակներում նաև հնարավորություն կունենանք այդ հավելյալ դիմելության հոսքը ճիշտ ժամանակին սպասարկելու։ Արձագանք չկա, այլ հարցեր կան։ Շնորհակալություն Տիկին Ավանեսյան բովանդակային զեկույցի համար։ Թույլ տվեք հույս հայտնել, որ 23 թվականի բյուջեի նախագծում արդյունքային ցուցանիշները ավելի հարուստ կլինի, և այն բոլոր առաջարկությունները, որ ես կներկայացնեմ կամ նախորդ քննարկեն 23 թվականի բյուջեի նախագծի միջև ներկայացնելը, կընդգրկվեն բյուջեում։ Իհարկե, պարոն Զենալյան, մենք դեռ բավական աշխատանքային այսպես քննարկումներով կանցնենք միասին, և առաջարկներն էլ կդիտարկվեն։ Շնորհակալություն, նիստը ավարտված։ We'll be right back.